Ինչպես ցանկացած պատկեր տեղադրել ցանկացած մակերևույթի վրա, մաս 2։ Դե ինչ գնացինք այս անգամ ցույց տամ, թե ինչպես օրինակ կարելի է գորգը տեղադրել աստիճանների վրա։ Եթե հետաքրքիր է, շարունակիր հետևել։ Այս նկարի օրինակով եկեք անենք ամեն ինչ։ Նորից select subject, գլխարկը ևս ընտրենք։ Այստեղ չընտրված մասեր կան։ Շտկենք։ Շատ հստակ չեմ ուզում լինի, որովհետև ամեն դեպքում դա չի մեր նպատակը։ Control կամ Command J-ի օգնությամբ արդեն ինձ թվում է սա անգիր է կարել, գցենք առանձին շերտի վրա։ Գանք նորից ֆոնային շերտի վրա եւ դրանից վեր ստեղծենք մի շերտ։ Այս շերտի վրա գանք filter, ինչպես նախորդ դասի ժամանակ եւ vanishing point։ Եվ եկեք այստեղ այնպիսի մի հարթություն գտնենք, որը հստակ հնարավոր է առանձնացնել, օրինակ սա, բավականին լավ, երբեմն խնդիր է տալիս այս vanishing point-ը ու դուք էլ չեք հասկանում ինչու ինքը որոշեց այդ հարթությունը տեղափոխի ուրիշ ձև եւ այլն, կարծես թե լավ է գնում ամեն ինչ։ Եվ որպիսի մյուս դեպի վեր գնացող աստիճանավանդակի դեպի վեր գնացող հատվածը ստանանք, Command-ը կամ Control-ը պահած, տեսնում եք մեջտեղում ունենք մի հատ կետիկ։ Այդ կետից ձգում ենք դեպի վեր, տեսեք ավելացավ երկրորդ հարթությունը։ Թողեցինք, հարթությունը կա արդեն։ Նորից սեղմում ենք Command-ը կամ Control-ը, շարունակում ենք մեր երրորդ հարթությունը։ Նույն կերպ շարունակում ենք եւ ստանում ենք մեր մնացած բոլոր հարթությունները։ Մի փոքր այստեղ արդեն շեղում եղավ։ Կարծում եմ այսքան հատվածը լրիվ բավարար է, որպեսզի տեսնենք ինչ արդյունք ունեցանք։ Սեղմենք OK եւ ինչ դնենք այդ մակերևույթի վրա։ Ես կողքից բացել եմ այսպիսի մի հատ լուսանկար, որպեսզի ընտրեմ իրեն, ուղղակի կարող եմ Command-ը պահել, բլոկից հանած վիճակում իհարկե։ Command-ը պահել եւ քլիկ անել պատկերի շերտի վրայի հենց նկարի հատվածում։ Ընդգծվեց։ Command C-ով իրան անեմ copy։ Վերադառնամ իմ ֆոտոյի վրա, ստուգեմ, որ ճիշտ շերտի վրա եմ։ Նորից գնամ filter, vanishing point եւ այստեղ ընդամենը Command կամ Control V։ Եվ որպեսզի մեր գորգը տեղավորվի ամբողջական այս աստիճանավանդակի վրա, ու իրան ուղղակի ձգենք եւ փորձենք տեղավորել մեր նկարած հարթությունների մեջ։ Սեղմենք Command T, որովհետև ինքներդ էլ եք տեսնում, որ այդքան էլ հարմար չի անընդհատ այսպես փոքրացնել, մի քիչ էլ լայնացնենք։ Կարծում եմ այսպես լրիվ բավարար է։ Եվ ունեցանք մեր գորգը աստիճանավանդակի վրա ամբողջությամբ բոլոր հարթություններով։ Բայց չենք մոռանում, որ նորից մենք այստեղ խնդիր ունենք, որովհետև լույս ու ստվերը ճիշտ չի ընկնում։ Բոլորս հասկանում ենք այդ։ Նու դրա համար կարելի է մի քանի տարբերակի օգնության դիմել։ Կամ օրինակ blend մոդերի մեջից normal ռեժիմը փոխել օրինակ hard light։ Եվ hard light-ի դեպքում երևում է եւ կոշիկից ընկնող ստվերը, եւ իր վրա արդեն բնական այս ստվերը, լույսու ստվերը եւս սկսեցին երևալ։ Դե ինչ այս անգամ էլ սա սպասենք երրորդ վիդեոյին նույն թեմայով, բայց նա արդեն առանց vanishing point-ի։ Իսկ դուք չեք մոռանում բաժանորդագրվել, որպեսզի բաց չթողնեք հետաքրքիր վիդեոները։ Առայժմ